Արդեն 4 տարի է Գերմանիայի Բրադենբուրգի հանրահայտ, Պրյոց տեղյակը մեկ օրով լցվում է Կոմիտասյան երաժշտությամբ։ Այստեղ է անցկացվում մեր գերմանաբնակ հայրենակից Վահրամ Եկավյանի հիմնադրած Կոմիտասի անվան միջազգային մրցույթ փառատոնը։ Այս տարի մրցույթ փառատոնին մասնակցել է 20 երաժիշտ 12 երկրից։ Գևորգյան հոգևոր ճեմարանի դասախոս Կատարինա Հովսեփյանը այս տարի մասնակցեց փառատոնին եւ ստացավ հատուկ մրցանակ, որպես նվագակցող Կոմիտասի անվան մեդալ եւ որպես դաշնակահար 3-րդ մրցանակ։ Առաջարկ նաեւ հնչեց, որպեսզի նվագակցեմ տարբեր ազգություններ ներկայացնող մարդիկ, ովքեր որ պիտի ներկայացնեն մեր Կոմիտասի երկարվեստը։ Շատ յուրահատուկ փորձառություն էր ինձ համար, որովհետեւ երբ որ կատարում են հայերը, մենք սովոր ենք հնչեցնել Կոմիտաս ինքներս, եւ երբ որ կատարում է Կոմիտաս ամերիկացի, ինդոնեզացի, իսլանդացի, հունգարացի, գերմանացի եւ ռուս մասնակիցները, իսկապես մի յուրահատուկ փորձառություն էր ինձ համար։ Մրցույթ փառատոնի հիմնադիր Վահրամ Եկավյանը Հայաստանում է, եկել էր Հայաստան Սփյուռք համաժողովին մասնակցելու։ Ուրախ է, որ ընդամենը 4 տարվա պատմություն ունեցող մրցույթ փառատոնը հայկական երաժշտական շրջանակներում բավական հայտնի է ու քննարկվող, սակայն հայաստանցի հայերը մրցանակային տեղեր հաճախ չէ որ զբաղեցնում են։ Վերջի 2 տարին ոչ հայտ ցակում ունեցող դաշնակահարները եւ երգիչները գրավում են առաջի 3 տեղերը։ Այս տարի բախտ ինձ համար շատ ուրախություն էր, երբ որ մեր մոտ առաջի տեղը դաշնակահարը նորից դարավ հայ աղջիկ Հայաստանից։ Փառատոնը ղեկավարում է Վահրամ Եկավյանի կինը Ելենա Դմիտրիևան։ Շատ է կարևորում Հայաստանի սահմաններից դուրս Կոմիտասի անվան մրցույթ ունենալու փաստը։ Ասում է, ամեն տարի հայտերի թիվը հաճելիորեն զարմացնում է իրեն։ Первый год мы сами искали участников, а второй год и третий они уже теперь ищут нас. Առաջին տարին մենք ենք մասնակիցներ փնտրում, իսկ հիմա արդեն նրանք են մեզ գտնում։ Շատ հայտեր ենք ստանում, ընտրում ենք լավագույններին եւ մեր ժյուրին հատկապես այս տարի ուղղակի ցնցված էր մասնակիցների պրոֆեսիոնալիզմից եւ դաշնակահարների եւ վոկալիստների։ Участников и вокалистов и пианистов. Փառատոնի հիմնադիրն ու տնորենը մի փաստ են շատ կարևորում։ Մասնակիցները ծանոթանում են Կոմիտասի հայրենիքից եկած երաժիշտների հետ եւ նրանց միջև համագործակցություն է սկսվում։ Հաջորդ տարի փառատոնի կազմակերպիչները անակնկալներ ունեն։ Մրցույթը կանցկացվի ոչ թե 1, այլ 3 օրով ու կամփոփվի գալա համերգով, որը տեղի կունենա Կոմիտաս վարթապետի ծննդյան օրը։ Աստղիկ Հակոբյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։